Հարգելի հետևորդներ, հիմա դուք տեսնում եք, որ արդեն հոս բազմությունը շարժում է դեպի հանրահավաքի վայրը, որտեղից որ մենք արդեն կլսենք հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչների ելույթները։ Ըստ այնեմ, հիմա դուք նկատում եք, թե ինչ մեծ բազմություն է հավաքվել, և կամաց-կամաց մոտիկանում են հանրահավաքի վայրին։ Ձերևս ես կարող եմ ասել, որ այսօր հանրապետության բոլոր շրջաներից, թե հանրապետության մայրաքաղաքից եկել ու մասնակցում են այս հիշարժան հանրահավաքին։ Կարող եմ ասել նաև, որ նաև հանրապետության բոլոր շրջաներից, այդ թվում նաև Սյունիքի ամբողջ մարզից եկել ու մասնակցում են այս պատմական հիշարժան հանրահավաքին։ Ինչ կարող եմ ասել, այստեղ հավաքված են հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն Արմենի ներկայացուցիչները, որոնք որ իրենց ելույթներով այս հանրահավաքի հավաքվածներին կարող են ինչ-որ նորություններ ասել և որոշել մեր հայկական հայ ժողովրդի հետագա անելիքները ու իրագործվող ծրագրերը։ Դրաժմ ասկանը դեռ հանրահավաքը չի սկսվել ու մենք կարող ենք որ լսել հանրահավաքից անմիջապես հետո, ես կասեմ, թե ինչ է տեղի ունեցել և ինչ ելույթներով են հանդես եկել մեր ճար ելույթ ունեցողները։ Դերաժ Մասիկյանը, լավ մնանք ու մնանք մյուս եթերում։